Բարի երեկո, եթերում Երկրի հերասրահն է, Երկրի հերասրահը ես այսօր զրուցելու եմ քարտեզագետ գիտությունների ազգային ակադեմիայի պատվավոր դոկտոր Ռուբեն Գալչյանի հետ։ Պարոն Գալչյան, բարի երեկո, շնորհակալ եմ իմ հրավերությունելու համար։ Բարև ձեզ։ Պարոն Գալչյան, տավուշը կարծես սահմանազատում են, թեև դուք կասեք այս գործընթացը որքանով կարելի է դեռ սահմանազատում անվանել, համենայն դեպս որոշել են տավուշից սկսել, ինչու։ Տավուշից սկսելը ես կարծեմ բուն պատճառն այն է, որ այդտեղը մի քիչ Ադրբեջանի համար վտանգավոր է, քանի որ դիմացը հայկական պաշտպանողական գծեր կան, որոնք իրանց համար ամենալավ գծերից են, որ ինձ համար դրա հաղթահարելը շատ հեշտությամբ հնարավոր չի լինելու երբևէ։ Դրա համար աշխատում են սահմանը փոխել, այնպեսի մի բան անել, որ այդ հայկական պաշտպանական գիծը չեզոքացնեն։ Այսինքն սահմանը վերեն կամ դրա վրա դնեն, կամ սահմանը դրանք սահմանին մոտ լինի, որ այդպես գոյություն չունենա։ Իմ կարծիքով դա է առաջին հերթին։ Իսկ երկրորդը այն է, որ Ալիևը երբ որ տեսնում է, զգում է, որ արդեն մոտենում է, որ պիտի խաղաղության մասին մի բան խոսի, մի նոր խնդիր է առաջացնում, որ առաջ բերում, որ Հայաստանը նրան չհամաձայնի, հետո ասի Հայաստանը չի համաձայնում սահմանագծման։ Իսկ Տավուշի մասում գիտեք, այս քարտեզի վրա կարելի է տեսնել, որ Ադրբեջան-Հայաստան սահմանը սև գիծն է, տեսնեք խառնիճաղանջ ձևով է գծված այդ սիվը, սև գիծը, մինչեր նախկինում օրինակ այստեղ այսպես անցեր էր, հետո դրանք այս հատվածները տվեցին Ադրբեջանին, տվեցին իր համար, որ այդ հատվածներով հատում են հայկական մայրուղին, ուրեմն այսօրվա հայկական մայրուղին պետք է ստեղով անցնի, դե երկրորդ անգամ պետք է նորից մտնի Ադրբեջան դուրս գա, երրորդ անգամ պիտի մտի Ադրբեջան դուրս գա, իսկ վերևում Այրոմ, Բաղանիս Այրոմի մոտ արդեն սահմանը ինքը ճանապարհն է, այդպեսի գծված սահման գոյություն ունի այստեղ, ուրեմն ինչպես պիտի դիմակայել դրան։ Հետո մեկ ուրիշ խնդիր այստեղ, որ իրանց ավելի շատ կարևոր են նրանում, այս երկու հատվածները, որ ես ձեզ ասում եմ, այստեղը և այս մասը, քանի որ Հայաստանի մայրուղիներն են այդտեղով անցնում, մեր դիրքերը այդ մասը հսկողության տակ են վերցրել, որպեսզի մեր ճանապարհները աշխատեն։ Իսկ Ալիևին շատ դժվար է ընդունել, որ ուրիշ մեկը իր հողը տիրանա, բայց չմոռանամ ասել, որ այդ փոքր տարածքները, որ Հայաստանն են գրել, այս հսկայական տարածքը Ալիևն է գրավել այստեղ, բայց երբ որ ուզում է վերադարձնել իր հայերի գրաված տարածքները, այս գրավածների մասին է խոսում, և այն գյուղերի, երկու գյուղը, որ անմարդաբնակ են, մարդաբնակ են եղել տարիներ, և որոնց այս մեկի մեջտեղից ճանապարհն է անցնում, սահմանը, սահմանը գյուղի մեջտեղով է անցնում, ուսում է դա էլ մեզ պիտի տաք, բայց խնդիրը ասում եմ անհետեղ է, որ Հայաստանը տարածք է գրավել որոշ չափով Ադրբեջանից իր ապահովությունը ունենալու համար։ Եվ չի անդրջում, ուզում է հետ վերցնի, բայց այս բոլորի անունները տալիս է, որ այդ գյուղերը, չորս գյուղերը մեր պիտի տաք, չի տալիս այս շրջանի անունը, որ փայտասարն է ստեղ գտնվում, որ ինքը պիտի վերադարձնի մեզ։ Պարոն Գալչյան, հիմա սահմանազատման գործընթացը դեռ չի մեկնարկել, որքան մենք հասկանում ենք, դեռ չեն որոշել, չէ՞, ինչ քարտեզներով են իրենք բանակցում։ Այդ դեպքում ինչի հիման վրա են որոշել, որ այս գյուղերը հայկական չեն և որ Հայաստանը պետք է դրանք վերադարձնի, կամ ինչ հիմքով է Հայաստանը համաձայնել դրանք հետ վերադարձնել։ Տեսեք, այստեղ հատ խնդիր կա, մենք Ադրբեջանը և Հայաստանը խորհրդային միության շտաբի գծած քարտեզներով են իրարուց բաժանված եղել 70-ական թվականներին, հետո 70-ական թվականների սկզում քարտեզները երբ կողմ վավերացվեցին Հայաստանն ու Ադրբեջանը, իսկ հետո 1991 թվին, երբ որ անկախացանք, մեր սահմանները, մեր ներքին ադմինիստրատիվ սահմանները դարձան միջազգային սահմաններ, այդ սահմանները 1991 թվին են ստեղծվել, և Ադրբեջանը, բալի Ալիևը սոսներ ներկայացնում, որ հայտարարում է, որ այդ սահմանները մենք չենք ընդունում, բայց եկեք տեսեք, որ այդ սահմանները որստեղ գծված է, և այդ գյուղերը, որ ինքը այդ պատճառով ուզում է, 91-ի քարտեզն է նույնը, այս հատվածում 91-ի քարտեզը ուզում են գործածել, այսպեսով տիրանալ այդ մասին, և ես էլ չի ուզում տալ, այստեղ չի սրա վերադարձնել, չի մասին էլ չի խոսում, իսկ
դրանից հարավ մինչև Պարսկաստանի սահմանը գծող այդ տարածքները, որ 2021-ի մայիսից հետո ինքը ներխուժեց Հայաստանի տարածքները ըստ այս քարտեզի, այստեղ Սյունիքի քարտեզն է, այստեղ Արցախը, այս գունավոր կտորները, որ Հայաստանից, որ մուկ գույնով են, նարնջագույն, մանուշակագույն եւ այլն, բոլոր այն գործունքներն է, որ Ադրբեջանը գրավել է 2021-ից հետո. Այս քարտեզը 1991-ի գծած քարտեզն է, այս տարածքները բոլորը Հայաստանինն էին այն ժամանակ, հետո գրավել է ինքը, սրա մասին չի խոսում։ Եթե Տավուշում 1991-ի քարտեզի մասին ես խոսում, ապա մնացորդը պետք է շարունակվի մինչև Պարսկաստանի սահման։ Իսկ նա ասում է, չէ, ես սրան գրավել եմ, հետ չեմ տալի։ Իսկ ինչու է վերևի Տավուշին ուզում հետ առնել։ Դե արդեն ասացիք, պաշտոնական գիծը կոտրելու համար։ Միշտ հիմնականում դրան այդ նպատակը դա է։ Պարոն Գաչյան, Տավուշի հետ կապված անդրադառնանք այդ խնդիրներին, ի վերջո այդ գյուղերը հանձնելու հետ կապված։ Մենք կորցնում ենք գազատար, կորցնում ենք միջպետական մայրուղի, ի վերջո շրջափակման մեջ ենք այդ կողմից հայտնվում։ Խնդրեմ։ Այո, ես ես ավելի նույն շրջանի ալի մարաբաս քարտեզն է, ես ինքս ես ցույց տամ այստեղ։ Այս հենց այդ Տավուշի շրջանն է, այստեղ Հայաստան-Ադրբեջան սահմանը կարմիր գիծն է, դեղին գիծը ճանապարհն է, եւ այս կարմիրը, ինչպես ասացի, Ադրբեջանի սահմանն է, իսկ այս մյուս կարմիրը ասկիպարա անկլավն է ադրբեջանական, որ նրանք պահանջում էին, հիմա դեռ չեն խոսել, բայց ես ձեզ ասեմ ինչ։ Եթե Ադրբեջանը դա նույն ոսկեպարն է, նույն ոսկեպարն է, մեր ոսկեպարն է այստեղ, մեր ոսկեպարն է, բայց թուրքերեն, երբ որ այս կողքի գյուղը, որ վերին ոսկեպար, ես էլ ներքին ոսկեպար էր կոչվում, երբ որ այս կողությունը իրանց առան, անունը փոխեցին, ասկիպարա դրեցին։ Ունեմ այսօր ունենք 3 հատ ոսկեպար, որոնք երկուսը ասկիպարա, ներքին արգզի ասկիպարա, վերին ասկիպարա և ոսկեպար։ Ոսկեպարը բնակեցված է, ինչպես տեսանք, ժողովուրդը ընդեղ կա, շատ էլ դժգոհ են այդ իրավիճակից, իրավունք ունեն։ Մյուս քաղաքը վարին վերին ասկիպարան ընդհանրապես ոչ ոք չկա, այդ կիսավեր շենքեր են միայն, նույնպես ներքին ասկիպարան են դեղ դատարկ են։ Իսկ կարող են գյուղ այդ բաղանիս այրումը, որ այստեղի սահմանը դրա մեջով է անցնում, այդ գյուղն էլ է դատարկ, այլ եւ 4-3-4 հատ դատարկ գյուղ ինչի համար է պահանջում։ Մոտենալով այն մյուս բնակարանը, մոտենալով, որ այս սահմանը, որ հիմա այստեղ է գտնվում, այդ սահմանը մոտեցնի ինչքան կարելի է Հայաստանին, հետո ինչ կկատարվի։ Այս մեր մայրուղին, որ Թբիլիսից գնում է Իջևան և ընդեղ հիմնականում բեռնատարները 80% այս ճանապարհը են անցնում, ուղղակի իր հսկողության տակ կլինի, և Հայաստանից, Ռուսաստանից Հայաստան եկող գազատարն էլ այստեղով անցնում։ Իսկ եթե ես թողեք, եթե ընդունենք, ասենք, թե Ադրբեջանին տվեցինք այս տարածքները, հաջորդ քայլը Ադրբեջանն ասելու է, ես անկլավներն եմ պահանջում։ Եվ ասում է, մենք միշտ գիտեինք, որ Ադրբեջանը Տավուշից ուզում է հենց անկլավներ։ Անկլավներ, եթե պահանջեց, Ադրբեջանը, եթե այս անկլավներ ստացավ, սա կլինի Ադրբեջան, սա կլինի Ադրբեջան, մեջտեղում 2 կիլոմետր հեռավոր տարածության վրա կնստի ոսկեպարը։ Արդյոք մարդիկ կարող են այստեղ ապրել։ Երկու կողմից 65 զինվոր կանգնի, 4 հոգի կանգնի, ընդեղ 2-ը։ Նկատել եք վերին եւ ներքին ոսկեպարներում իրենք։ Այո, ես ցեղից, որ ադրբեջանական եթե դառնան, կհսկեն գյուղին։ Իսկ հետո Ադրբեջանը ոսկեպարը հիմա ոսկեպարը հայկական չէ, չէ, մենք Հայաստանում ենք սա։ Սա Հայաստանի տարածքում է գտնվում, ակուր ամբողջովին։ Բայց աչքի առաջ ունեցենք, որ այս սահմանը գոյություն չունի, ադրբեջանական անկլավ գոյություն չունի այստեղ այսօր։ Եթե ադրբեջանական անկլավ ընդունենք վերտանք, առաջի խոսքը Ադրբեջանը ուզելի է, ես մեր անկլավից դեպի մեր երկրիր միջանցք եմ ուզում։ Ուրեմն ոսկեպարի վրայից 5 կիլոմետր լայնությամբ ճանապարհ պիտի տրվի Ադրբեջանը։ Ոսկեպարը կդատարկվի։ Ոսկեպար գոյություն չի ունենա այլևս։ Մեր ուղին դեպի Իջևանից դեպի Թբիլիսի կփակվի, գոնե այս ուղությամբ կփակվի, պիտի երկար շրջադանցանել, գազամուղը վտանգի տակ կլինի։ Եթե գազամուղն էլ վտանգի լավ իրան ձեռքին եթե եղավ, տեսանք ինչ արեցին Արցախում,
գազը ինչպես որ ուզում են փակում էին եւ ուզում էին բացում էին, բայց նրանք շրջապատեցին այն եւ շրջապակեցին ամբողջ Արցախը։ Սա տարբեր խնդիր է։ Այստեղ ուրեմն ասենք ադրբեջանական սահմանը, եթե ուզում են 91-ի սահմանով գծած, այստեղ իրենք են պահանջում, ապա մյուս բոլորն էլ 91-ի սահմանով դիտան մեզ։ Այսինքն այդ 200 կիլոմետր քառակուսի կիլոմետր բարձունքները, որ գravel են, բոլորը պիտի մերադարձնեն մեզ։ Սևլիջ, Շորժա, Ջերմուկ, մինչև հետո Կապանի շրջանը, Դավիթբեկի շրջանը, բոլորը պիտի մեզ վերադարձնեն։ Դրանք վերադարձնելու մասին խոսք չկա։ Չկա, ասում են չենք վերադարձնում։ Դրանք հստակ ասում են չենք տալիս, հետ չենք քաշվում, հետո ասում են թող սահմանազատում լինի, հասկանանք ումն է դա, բայց արդյոք պարոն Գալչյան, նոնսենս չէ, երբ երկու երկրների միջև սահմանազատում է լինում, այն դեպքում, երբ նրանցից մեկը քո տարածքում է օկուպացրել, ռազմական ուժեր այստեղ են, բայց դու նրանց հետ գնում ես սահմանազատման։ Մենք կարող ենք հիմա սկսել նրանց հետ սահմանազատում, երբ իրենք մեր տարածքում են։ Ձեզ ասեմ, որ սահմանազատումը երբ որ պիտի սկսվի, ըստ միջազգային օրենքների ընդունված նորմի, պիտի գնաս այն սահմաններին, որ ունեիր։ Հետ քաշվել։ Ամեն երկիր իր եղած հին սահմանի վրա պիտի կանգնի, հետո եթե խնդիրներ կան, ուզում են բացատրել, որ ասել, այս մասը մերն էր, դուք եք վերցրել, մենք էլ ասենք հակառակը, այս մեկը ձերն է, դուք եք մերից մեզնից ա վերցրել, սահմանազատման, սահմանագծման աշխատանքը հետ է։ Սահմանագծումը դրանից հետո նախապես պիտի քաշվեն իրենց անձորակ եղած սահմանին։ Եթե չեն կմտահարվում, ուրեմն չեն ուզում սահմանազատում, չեն ուզում բախաղություն։ Պարզապես ուզում են խնդիրներ ստեղծել իրենց հարևան երկրի համար, որը Ալիևի ու նպատակն է։ Ասի առաջի քայլը էս կլինի, որ այս տարածքը տվեք մեզի, հետ քաշվեք, հետո երկրորդը կլինի անկլավն եմ ուզում, երկրորդը կլինի քո Միջանցք անկլավից, եւ այդտեղից Հայաստանի մեր մասը կանջատվի։ Հիմա եթե այս հատվածը փորձենք ամփոփել, բացի այս 4 գյուղերից, որոնց մասին Նիկոլ Փաշինյանը խոսում է եւ վստահ ասում է, սա հայկական տարածք չէ, դրա համար էլ մենք հող չենք անցնում, իրենցն է, բացի դրանից Տավուշում քանի անկլավ է ուզում Ադրբեջանը, որ մենք գիտենք, որ Տավուշում երկու անկլավ է ուզում հանձնել Ադրբեջանը, որոնք այս քարտեզի վրա ավելի պարզ է երևում։ Երկու կանկլավ էս ասկի պարան, որ ձեզ ցույց տվեցի, սա է ներքին։ Ներքին ասկի պարան, վերին ասկի պարան, ներքինը ստեղ է։ Վերին ասկի պարան սա է, իսկ մյուսն է Բարխուդարլուն է, Բարխուդարլու անկլավն է, որ երկու գյուղ կա։ Այստեղ մեկ գյուղ կա, այստեղ երկու գյուղ կա, մեկ գյուղը Տիգրանաշենումն է, Արարատյան դաշտի վերջում։ Այո։ Մեկ գյուղը այդ տարածքում կա։ 4 ավելի անկլավային գյուղերը, որենք ասում են, 4-ը դրանք են։ Այս երեքի մեջ ոչ ոք չի բնակվում, արդյունքում Տիգրանաշենի բնակվում մի 8-10 հայ ընտանիք է բնակվում։ Եվ իսկ ինչու են, ասենք, տրվել այս տարածքները, ինչու են տրվել Ադրբեջանին, ինչպես են տրվել Ադրբեջանին։ Պարոն Գալչյան, եւ ինչու այդ տարածքները Ադրբեջանին տվեցին, եւ այդ անկլավ կոչվածը, թե դուք շատ եք անդրադառնում սրան, բայց նորից բացատրենք ինչը։ Նորից բացատրեմ ձեզ։ Անկլավ կոչեցյալը այս երկուսը, ինչպես ասի, այս Բարխուդարլուն է, որ նստած է մենք Մայրուղու վրա դեպի Ադրբեջան գնացող, իսկ ասկիպարան նստած է Մայրուղու ոսկեպարի կողքը, եթե Ադրբեջանին տրվի սա, արդեն ոսկեպար գյուղը գյուղություն չի կարող ունենալ։ Ինչու են տրվել սրանք Ադրբեջանին, ներառյալ ինչու է Տիգրանաշենը տրվել Ադրբեջանին, որպեսզի Ադրբեջանը Հայաստանի Մայրուղիների վրա ունենա հսկողություն։ Դա խորհրդային միության, ես կարծում եմ, 100%-ով որոշված բան էր, քանի որ անկլավները ստեղծվել են 36 թվականին, ես 2-ը հյուսիսում, իսկ Տիգրանաշենինը 39 թվականին։ Դրանից առաջ ոչ մեկ քարտեզի վրա գոյություն չեն ունեցել, հանկարծ զինվորական շտաբի քարտեզի վրա հայտնվել է անկլավ, առանց այն, որ տեղի իշխանությունները կամ որևէ համաձայնագիր, որևէ հանդիպում, որևէ ժողով ունենան, որ ինչ են որոշում, ինչ են որոշում, ինչպես են մեր տարածքը տալիս Ադրբեջանին, որը միայն կարող է լինել բարձրագույն խորհրդի այն ժամանակ գերագույն խորհրդի որոշումով, այդ արխիվներում ոչ մի փաստաթուղթ գոյություն չունի, որ ինչու են դրվել Ադրբեջանին։ Պարզապես զինվորական քարտեզում գծվել է եւ հայտնվել է այդպես։ Այդի դրանց հայտնվել է, որ եթե Ադրբեջանը շատ լավ գիտի, որ այդ հավաք փաստաթղթեր չկա, քանի որ դրա համար 2 տարի առաջ ինքը հայտարարեց, որ եթե Հայաստանն ասում է, որ անկլավները հայկական են,
ապա Հայաստանը թողեք որ մեզի ներկայացնի պատկան փաստաթղթեր, որ դա իր հողն է։ Իմանալով որ դրանք չկան։ Իմանալով Բադրջանի գիտի որ չկան դեսպան։ Քանի որ հողը Հայաստանի ներքին տարածքում է։ Եթե Հայաստանի ներքին տարածքում Ադրբեջանը ասում է դա իմն է, Ադրբեջանը պետք է թղթ փաստաթուղթ ներկայացրի, ինչպես երբ ինչ որոշում է տրվել իրան դա։ Դա չկա։ Ուրեմն հակառակն էր, բանջո ասում են հայերը փաստաթուղթ ներկայացնեն, դա իրանց հողն է։ Միշտեր արդեն Շամիլյանը պարզի։ Իսկ ամենակարևորը Ադրբեջանի անկախության, այսպես ասած, հռչակագիրը, սահմանության հռչակագիրը, երկրորդ հոդվածը նշում է, որ մենք ժառանգն ենք 1918-ից 20 թվականի Ադրբեջանի։ Եվ ոչ խորհրդային։ Եվ ոչ խորհրդայինը, երրորդ հոդվածում ասում է խորհրդային Ադրբեջանին չենք ճանաչում։ Այո։ 1918-ից 20 թվականի հողերն են ուզում։ Այո։ 1918-20 թվականներին որևէ անկլավ գոյություն չուներ Հայաստանում։ Նախիջևանն էլ Հայաստանի իսկ գողության տակ էր գտնվում այդ ժամանակ։ Եթե այդ տեղը ուզում վերադառնանք, ապա եթե կես խոսենք, ուրեմն դուք իրավունք չունեք անկլավ պահանջելու։ Քանի որ անկլավը տվել է խորհրդային միությունը, խորհրդային Ադրբեջանին, ոչ թե ձեզ, որին եթե խորհրդային Ադրբեջանին տրվե, դուք չեք ճանաչում դրան։ Նույնպես Հայաստանից բացի անկլավներ 1200 քառակուսի կիլոմետր ձեզ է տրվել որպես խորհրդային միությունը, խորհրդային Ադրբեջանին հատկացրել որպես քրդերի համար արյոտավայր, որ քրդերը պետք է կենտրոնանային Կարմիր Քրդստան նորաստեղծ գավառում, բայց 30 թվականին Ադրբեջանը որոշեց դա չշարունակել եւ չեղարկվեց այդ ստեղծումը Կարմիր Քրդստանի։ Բայց այդ հողերը, որ հատկացվել էին դրա համար, Ադրբեջանը վերցրեց իրեն։ Միջազգային համեցեքի, միջազգային դատարանի որոշում պետք է կայացվի սրա վրա, ո՞ւմն են այդ հողերը։ Դա 800 քառակուսի կիլոմետր է Հայաստանից, քիչ չի։ Ամբողջ Ալլջերը եւ այլն։ Հիմա Նիկոլ Փաշինյանը, երբ Հայաստանի Հանրապետության քարտեզը ցույց տալիս, մեկ ձեռքով է ցույց է տալիս Արծվաշենը, այսպես փոքր մի կտոր։ Հիմա որքանով է հավանական, որ Հայաստանը եւ Ադրբեջանը կարող են գնալ այդ անկլավների փոխանակմանը եւ մենք պահանջենք Արծվաշենը, դա հավանական է։ Դա, եթե անկլավները որևէ անկլավ մեզին պահանջեն, մենք ուզենք տանք, առանց Արծվաշենի վերս ստանալու է չպիտի կատարվի։ Առաջինը դա։ Բայց արդյոք դա հիմա մեջ քաղաքականությունը եւ առաջնահերթությունը։ Այո, այո, ես կարծում եմ քաղաքականությունը մեջը, որովհետեւ 2 տարի, 3 տարի առաջ վարչապետը նույնիսկ խոսեց որ փոխանակման մասին, որ լավ կլինի մենք մեր տարածքում գտնվածները վերցնենք, իրենց տարածքում գտնվածները իրենց մնա։ Այսինքն Արծվաշեն Ադրբեջանին, այս 3 անկլավները, որ մենք ունենք մեր տարածքում, մեզ մնա։ Իսկ լոգիստիկ առումով սա հավանական է։ Սա լոգիստիկ առումով շատ հավանական է, շատ հեշտ լուծում է։ Ինչպես։ Քանի որ նրա համար այլևս կարիք չլինի ոչ մի հավելյալ միջանցք, որը մենք պատրաստ չենք տալ Ադրբեջանին 3 անկլավից դեպի իրենց երկիր միացնող միջանցք, առանց դրան իրենց ադրբեջանցին չի կարող մուտք գործել իր անկլավը, քանի որ անցնի հայկական հողով պետք է անցնի։ Եվ բոլորս գիտենք, որ ինչպես որ հայ ազգի մեկը ադրբեջանական տարածք իրավունք չունեն ոտ դնելու, նույնպես ադրբեջանցին իրավունք չունի հայկական տարածք հողի վրա ոտ դնելու։ Ուրեմն կղզիանան ստեղում կկտրելվելով ամբողջ Ադրբեջանից, այս կանգլավի մեջ Սև գիծը Ադրբեջանի սահմանն է։ Դրա համար էլ անպայման կպահանջեն, որ մենք կորիդոր ենք ուզում, միջանցք ենք ուզում, որ հողը մեզ պատկանի։ Այսինքն նույն ինչ որ Սյունիքի համար մենք ասում ենք Կարմիր գիծ է, այստեղ 3 տեղ ուզում են նրանք այդ գործը գդիմեն, ուզին գդիմեն։ Դա հնարավոր բանել արելիք բան չի։ Իսկ անկլավների տարածքով, աշխարհագրական տարածքի տեսակետից, ադրբեջանական 3 անկլավներ, որ Հայաստանի տարածքում են, միասնաբար շուրջ 45 քառակուսի կիլոմետր են դրանց տարածքը։ Իսկ Ադրբեջանում գտնվող հայկական էքսկլավը Արծվաշենը 44 քառակուսի կիլոմետր է։ Իսկ եթե նրան միացնող ճանապարհն էլ, որ ժամանակին մեր Ադրբեջանը տիրացավ, դա էլ վերցնենք, արդեն դա կհասնի 50 քառակուսի կիլոմետրի, ավելի քան իրենցը։ Ուրեմն փոխանակելը մտքին շատ բան չի, դրամաբանությունը շատ հեռու չի, որտեղ Ադրբեջանը մեկ կողմից ասում է մենք Արծվաշենը պետք չունենք, մեզի պետք չի, մյուս կողմից էլ իրենք զինվորական կենտրոն են սարքել այստեղ։ Իրենց մայրուղին հիմա Արծվաշենով է անցնում, որ ամբողջ շրջանի գյուղերի ճանապարհն է մատակարարում։
ամեն տեսակ հոսանքով, գազով եւ այլն եւ այլն։ Ուրեմն իր համար կարևոր շրջան է։ Հետո 2014 թվականին Ադրբեջանը ստեղծեց ազգային ատլաս, առաջին քարտեզը մեծ Ադրբեջանի քարտեզն է, որի մեջ Հայաստանի տարածքում 3 անկլավները նշված են որպես ադրբեջանական տարածք։ Իսկ Արծվաշենը իրենց տարածքում նշված է որպես իրենց է։ Նկատուն եք, իրենք կպահեն այդ տարածքը։ Իրենք ասում են մերն է սա։ Այ, այսինքն պարոն Գալչյան, ես ձեզ ճիշտ եմ հասկանում, որ փոխանակել ասելով դուք նկատի ունեք, որ դա մնա իրենց, սրանք մնան մեզ։ Իրենք մնա մեզ։ Ես հակառակը նկատի ունեի, այսինքն լոգիստիկ հնարավոր է, որ մենք ասենք մենք Արծվաշենն ենք վերցնում, դուք էլ սրանք վերցրեք։ Դա հեշտ խնդիր չի, ինչպես ասեցի, ճանապարհի միասումի ամբողջ խնդիրները կգոյացնի։ Դա համար տրամաբանականը, որ դա թողնում է, որ հայեք ցանկանա գնա ադրբեջանցիներով շրջապատված Արծվաշենը։ Իսկ որ ադրբեջանցին ցանկանա գա հայերով շրջապատված է սա շրջանում ապրի։ Քյարքիում 10 գյուղ ընտանիք ադրբեջանցի ինչպես պիտի ապրի, եթե շուրջը փակ է։ Դրա համար իրանք միջանց կկուզեն, որ միանա իրանց երկրին մաս կազմի։ Դա հնարավոր բան չէ, բայց մյուսը, երբ որ փոխանակելն է, այսինքն այն, որ իրենց տարածքում մնա իրենց, այն, որ մեր տարածքում մնա մեր, ամենամոտիկը ավելի տրամաբանորեն ամենամոտիկը, ամենախելոքը դա է։ Բայց Ալիևը տրամաբանությամբ չի շարժվում, Ալիևը խնդիրներ ստեղծելով է շարժվում։ Եվ ուզում է ամեն ինչ։ Եվ ուզում է ամեն ինչ։ Եվ ինքն էլ ոչինչ չի ուզում տալ։ Պարոն Գալչյան, Լոռու մարզը ինչ վտանգի է ենթարկվում, երբ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց հավանական հանդման մասին, հենց ոսկեպարծիներ, հա, Տավուշի ժողովուրդը սկսեցին ահազանգել, որ դու գիտակցում եք, որ այդ կերպ թշնամին շատ արագ է արդեն հասնելու Լոռի եւ նաեւ այդ ոչ բնակեցված տարածքների անտառներով է հասնելու։ Հիմա խնդրեմ դուք ներկայացրեք։ Հենց դրա համար էր, որ ես սկսում ասացի, որ մեր դիրքերը, պաշտպանական դիրքերը այդ շրջանում Տավուշում այդքան ամուր եւ կառուցված են, որ ադրբեջանցին դժվար թե կարող դրանց հաղթահարել։ Երբ որ եթե դրանք վերացան, մենք նույն դիրքը եթե չկառուցենք մյուս կողմով, որ դիմադրենք դրան շարունակությունը, նրանք ընդեղից հեշտությամբ կարող են կանցնել դատարկ տարածներով հասնել մինչեւ Վանաձոր։ Դա այդպես այդ վտանգը, այո, կարող է գոյություն ունենալ, քանի որ ճանապարհն էլ կա, ճանապարհը գնում է դեպի Իչևանից գնում մինչեւ դեպի Նոյեմբերյան եւ այլն։ Եվ այդ դրա հետևանքը կլինի։ Բայց առաջին կարևոր հետևանքը հենց այս անկլավի հանձնում է, եթե հանձնվի Արծվաշենը, ուրեմն ներողություն, եթե հանձնվի այս կիպարան, ուրեմն ոսկեպարը գոյություն չի ունենա այլևս, ոչ ոք չի կարող ապրել։ Պարոն Գալչյան, այս սահմանազատման ամբողջ գործընթացից մենք ամբողջությամբ արդյոք դիտարկելով այժմյան միտումները, հա, ես նկատի ունեմ, մենք ամբողջությամբ պարտված ենք դուրս գալու։ Ինչու եմ սա ասում, որովհետև կարծես մենք գնում ենք ադրբեջանական թեզերով, եւ հիմա Հայաստանի ղեկավարն ասում է, որ չկա մեկ միասնական քարտեզ, որը կնկարագրի ամբողջ սահմանագիծը։ Ժամանակին, երբ նա ասում էր, որ մենք վերականգնելու ենք 91 թվականի սահմանագիծը, հիմա նույն ադրբեջանական թեզն է, որ չկա մեկ միասնական քարտեզ, մենք դա չենք կարող վերականգնել։ Սրա մասին միշտ Ադրբեջանն է խոսում, որ տարբեր ժամանակների քարտեզներով են գնալու, տարբեր հատվածներ որոշելիս։ Ինչ հետևանք կունենա եւ իսկապես չկա մեկ միասնական քարտեզ։ Ինչու՞ չէ, կա այսօրվա զինվորական շտաբի քարտեզները, որ մեր պաշտպանության նախարարությունն ունի, Ադրբեջանի պաշտպանության նախարարությունն էլ ունի, որոնք հենց համարյա թե նույնն են, ինչ որ 91 թվականից, դրանք գոյություն ունեն զինվորական շտաբի քարտեզները։ Զովորաբար զորական մահկանացուն չի կարող դա տեսնել, գախտի են պահպանվում դրանք, բայց 5-6 տարի առաջ ինչ որ մեկը դրանք բոլորը կար ժամանակով ինտերնետի կայքի մեջ էր դրել այդ գախտի քարտեզները, ես անմիջապես ներբեռնեցի, հետո հանեցին։ Բայց այդ քարտեզները կա, եթե մեկը ցանկանում է, կա, ես կարող եմ ցույց տամ սահմանը, որտեղից է վավերացված սահմանը, որտեղից է անցնում։ Հայաստանի իշխանություններն էլ գիտեն, որ դա կա։ Բայց ինչպես կարելի է, չէ, այդ իրականություն չի համապատասխանում, քանի որ քարտեզներ կան, մարդակրկի ցուցադրված քարտեզները կան, դրանց քարտեզների վրայից կարողից քարտեզի վրայից եղած գիծը հողի վրա վերես GPS-ով գրզես, որտեղից է անցնում այդ քարտեզի գիծը, հողի վրա որտեղից է անցնում, դրանք գոյություն ունեն, ինչ չկա։ Իսկ գալով մեր քաղաքականության ընդհանրապես ասում ենք, Ադրբեջանի նման ենք խոսում, ոչ,
Մենք մեր խնդիրն ունենք, որ երբ թույլ ես ռազմականորեն, աշխատում ես չհրաժել դիմացին, ոդ պատերան չսկսի, բայց դա ինձ թվում է սահման ունի, տեղ ունի, մետեղ հասնում, որ արդեն դանակ ոսկորին է հասնում, որ հիմա Տավուշի շրջանում կարծես մենք ստեղ ենք հասնում, չենք կարող մենք ասենք, այո, համեցեք, ես էլ կտանք ես, քանի որ Ալիևին ինչքան ավել տալիս ես տարած իրա պահանջը, ավելա պահանջը մեծանում է։ Եթե իմ կարծիքով, եթե Սև Լիճի հետ գրա առաջին հարձակման ժամանակ մեր բանակ իրավունք ունենար պաշտպանելու այդ շրջանը, նույնիսկ հրաձգելու, հրաձիկ գործադրելու, կրակելու ադրբեջանցների դեմ, հավանաբար էր, որ գործը ստեղ չհասներ։ Չէ լինի ջերմուկը դրանից հետո։ Կարող չլիներ, կարող մի մոտ մեծ բախումներ լինեին, բայց վերջանար այդ տեղով։ Իսկ հիմա երբ մենք հիմա էլ ուշ չէ, որ մենք արդեն մենք տեղ կանգնում ենք, ասում ենք այլևս մենք չէ, եթե դու չես տալի, մենք էլ չենք տալիս։ Պան Գալչյան, հիմա երբ մենք դեռ առանց սահմանազատում սկսելու, առանց քարտեզներ հստակեցնելու, հստակ պաշտոնապես հայտարարում ենք, որ դրանք ադրբեջանական տարածքներ են և պետք է տալ, արդյոք մենք դրանով չենք լեգիտիմացնում Ադրբեջանի առաջիկա հավանական հարձակումը, երբ Ադրբեջանը կասի դուք ինքներդ խոստովանել, իմ տարածքներն են, ես եկել եմ դրանք վերցնելու։ Բայց չէ՞ որ Ադրբեջանը 1991-ի քարտեզը չի ընդունում։ Ինչպես կարող այդ պահանջները, ասում ես չեմ ընդունում, բայց դու այդ տարածքը գրավել ես, եթե ընդունում ես, ուրեմն ամբողջը պիտի ընդունես, եթե չես ընդունում, ռեսալ չպիտի ընդունես։ Այդ գիտեք մի բաներ կան, որ դիվանագիտական աշխարհում մի քիչ զգուշանում են սենց մաքուր ճիշտը պարզապես ներկայացնելու, և ծուր ճանապարհները դիվանագիտական լեզվով են խոսում, դա չի օգնում խնդրի լուծմանը։ Մենք միջազգային հարթակներում պետք է բարձրացնենք այն խնդիրը, որ տեսեք, այս երկիրը երկիրը, որ ստեղծվել է, ծնվել են 18 թվականին, 1918-ին, հետո պահանջում է պատմական հողեր։ Այդ արևմտյան Ադրբեջանի իրենց հայցակարգը շատ ակտիվ տարածում է, մենք որևէ կերպ դրա դեմ պայքարում ենք։ Ոչ, չենք պայքարում, արդյունքում ես պայքար չեմ տեսել, բացի այն, որ ես մի քանի հոդված եմ գրել, մի քանի հոգիտենց հոդվածներ եմ գրել։ Ես 2010 թվականին, երբ որ իմ հորինված պատմություն գիրքը գրքի մեջ գրեցի, որ Ադրբեջանը այսպեսի գրքեր է հրատարակել և ես էլ ես օրինակները ցույց տվել գրքի մեջ կա, մեկ գլխը դրան էր նվիրված, գիրքը սուղարկեցի արտգործ նախարարին։ Նա ասել է ժամանակ չունեմ։ Պարոն Ալբանդյանը երկու շաբաթ անցնելուց հետո ասավ, ես նման բաներով զբաղվելու ժամանակ չունեմ։ Մինչդեռ սա միջազգային դատարան պիտի դիմե ինձ սրանով։ Հարևան երկիր քո անուն փոխրասմ էինք, դու մեր երկիրն ես, դու լիոտան գոյություն չունես։ Այն ժամանակ կարծես մի փոքր ավելի անլուրջ էինք վերաբերում Ադրբեջանի այդ ցանկություններին, մտածում էինք իրենց երևակայությունը թող խոսեն, բայց հիմա վերջին տարիներին մենք տեսնում ենք հստակ դա մեր կաշվի վրա ենք զգում, բայց հիմա էլ ոչինչ չեն կանում, Ադրբեջանը խոսում է Երևանի մասին, Ջերմուկի, Սևան, մի խոսքով ամբողջ Հայաստանի մասին։ Դե հիմա էլ պետք է դիմենք միջազգային դատարան, գոնե հայցեր ներկայացնենք այնտեղ, որ այդ ինչ ասելու բան է։ Բայց մենք հրաժարվում ենք Ադրբեջանի դեմ մեր բոլոր հայցերից, հնարավոր է հրաժարվենք առաջ։ Չէ, ես չեմ կարծում որևէ կերպ, որ մեկը հրաժարվի, իմ կարծիքը դա է, բայց հնարավոր չի։ Մինչև որ մենք Ալիևին մետեղ չկանգնեցնենք, ասենք թե չենք ուզում, դե ուրիշ մի բան կա, կուզի ուժի դիմի, կուզի ինչ ուզում է անի, բայց մենք գոնե մեր արժանապատվությունը մետեղով պահենք։ Նրանից հետո էլ երկրորդ անգամ Ալիևը չի, երկու անգամ կմտածի նախքան մի քայլ վերցնելը։ Պարոն Գալչյան, և ինչ հետևանք կունենա, եթե մենք համաձայնվենք Ադրբեջանի հետ գնալ տարբեր ժամանակաշրջանի քարտեզներով սահմանազատման, տարբեր հատվածներ, տարբեր ժամանակներ։ Իհարկե տարբեր ժամանակներ, դա մենք էլ իհարկե կարող ենք մեր 1926-ի քարտեզը բերենք, որոնք ասենք սա ենք ուզում, Հայաստանի տարածքը 31000 քառակուսի կիլոմետր է այդ ժամանակ։ Դե կարող ենք, բայց չենք տա։ Հիմա փաստորեն գնալու ենք իրենց ցանկալի։ Ես չեմ կարծում, որևէ մեկը ցանկանա կարողանա գնա իրանց պահանջը դրածեն, քանի որ այն տարածքները Ադրբեջանը այսօր գրավել է Հայաստանի ինքնիշխան տարածք է, և դե Ադրբեջանի տալու համար հանրաքվե է պետք առնվազն, որ մենք համաձայն ենք, որ ստուպարձունքները տանք Ադրբեջանի, կարծում ենք հանրաքվեն կհաջողի նման գործ անելու, իհարկե որ ոչ, ով կհամաձայնի հայ իր տարածքը տալ Ադրբեջանին ըստ օրվա վիճակով, բայց այդտեղ դուժողը որոշչապով կլինի հայը, բայց որոշչապով արժանապատվությունը մեր կվերականգնվի, եթե նման մի բան լինի, նման մի բախումներ լինեն, ես կարծում եմ, որ
Ադրբեջանը նրանց հետ ավելի զգուշանալու կարողանա։ Մենք պետք է մարեմտքի հետ այնպեսի լեզու գտնենք, որ նրանք ճնշում դնեն Ադրբեջանի վրա, որ այդ գործը չանի Ադրբեջանը, գոնե իր ներխուժած տարածներից թողնի դուրս գա։ Դե Ադրբեջանի այդ հարցում որևէ մեկը չի ճնշում, բացի հայտարարությունից, պան Գալչյան, եւ վերջում շատ կարճ։ Սահմանազատման այս գործընթացը հանձնաժողովները սկսեցին Ռուսաստանի, հա, մասնակցությամբ եւ միջնորդությամբ, հետո Ռուսաստանը դուրս մնաց այս գործընթացից, Հայաստանն ու Ադրբեջանը միասին երկխոսում են։ Ռուսաստանը որևէ կերպ կարող է այս գործընթացին նպաստել կամ նրա դուրս գալը մեզ ինչ-որ առումով վնասել է, թե ոչ։ Նրա դուրս գալը մեզի չեմ կարծում վնասած լինի, իսկ Ռուսաստանը երբևէ նպաստ մեզի նպաստ մեզի գործ որոշում չի կարող։ Այսինքն մեր ի նպաստ քարտեզը ցույց չի տալու։ Ի նպաստ քարտեզը ցույց չի տալու։ Եթե ի նպաստ քարտեզ ունենք 20 թվականների, որ Հայաստանի տարածքը 31000 քառակուսի կիլոմետր պաշտոնապես, նա ցույց չի տալի։ Մեզ ասում են, ենք այն ժամանակ, որ խոսեց նստեցիք սահմանադրության, այն ժամանակ սա բանակցության, այն ժամանակ ես ցույց կտամ քարտեզը։ Բայց ինչպես կարող եք գնալ նստեք բանակցության առանց տեսնելու ինչի մասին պիտի խոսենք։ Երկրորդը, ես Ռուսաստանից հեռու չեմ տեսնում, որ մի կեղծ քարտեզ պատրաստի, սկսի սա է 21 թվականի քարտեզը, համեցեք։ Դա հեռու չի նրանից։ Բայց ինչպես որ ասացի, մինչև որ մենք ոտքի չկանգնենք, ինքներս մեր ոտքի վրա չկանգնենք, մենք չսկսենք մեր շահը պաշտպանել, ոչ ոք մեր շահը չի պաշտպանի։ Գիտեք ինչ է, ասում են, որ խաղաղության պայմանագիր, խաղաղության պայմանագիր, խաղաղության այդ պայմանագիրը ոչ մի ապահովություն չի բերի մեր ժողովրդին, եթե դիմացինը շատ ավելի ուժեղ է, շատ ավելի, ուրեմն այսպես ասած, բնավական վերաբերմունք ունի։ Եվ խաղաղություն չի ուզում։ Խաղաղություն, ասենք, թղթի վրա կստորագրի, բայց վաղը կհարձակվի քո վրա։ Այսինքն, մինչև ռազմական ուժի չունենաս քեզ պաշտպանելու, քեզ կարող է ուրիշները կան օգնեն, բայց ինքդ պիտի սկսես այդ գործը անել։ Պարոն Գալչյան, ես շնորհակալ եմ ձեզ զրույցի համար։ Հիշեցնեմ, որ ես զրուցում էի քարտեզագետ գիտությունների ազգային ակադեմիայի պատվավոր դոկտոր Ռուբեն Գալչյանի հետ։ Մենք հանդիպենք վաղ նույն ժամին։ Լավ երեկո։